հացավ, ներսի միքսերը, էլի մի հացավ, մերսի, կիսելը մեր համար չի, իսերը խառնում էր միսերը, կիսելը խմվեց, մնաց, հիշերը, գիշերը խեղդում է, խախտում է ընթացքը, գնացքը, գնում է հաստատ, իսկ տակը սկրում տակ, չկա բին ասվատ, չկա շպում, փոշու վրա վատնած, տրված պտույտները գորում են օդում, իզուր էր հայելուց ահաջուրա, կացում կարտուն, հեռացան հրեշտակները, դարավ հրեշտանտերը, ուրացավ ստալկերին, հասցրած էդ սենյակն անտերին, ապրիցապ ու կամուրջը վարվում, ծրծուրը թողնում ա մետաքսը, ու պուջա դառնում, մինչ մեկնին փոխարեն կյանքսա շտկում, ոտերից տակ մոխիր բաժակում, սարոցն է շխկում, շունչկում, շունչկում, ատամնանի վիպես, մեկը պտտում է ինձ, մյուսին պտտում եմ ես, ատամնանի վիպես, պտտում են ինձ, պտտում եմ ես, ատամնանի վիպես, մեկը պտտում է ինձ, մյուսին պտտում եմ ես, ատամնանի վիպես, պտտում են ինձ, ինչքան է անցել ածելու սահքից, օրվանից ասելուց սահքից, փոխվելուց սարքից է, չկցվենք, մտքերը մաքրվեցին, ստիպում էինք հցվեի, սուզվեի, խզեի, վերելնելու միջոցը վերքերիս վրա, աղաջրով թրջոց, նա որ կաթում էր հայելուց հոգուտ, քաղեցի մենակ ես օգուտ ու անգուտ, սիրտս էլ չկա, տեղը պոմպա, սնում ա ուղեղը ստերի ուղակի, ուղեղը չկա, տեղը կոմպա, հեղեղ մտքերի ուրիշներին, սպիներին վերքերից, էսեր են ինչ պետք էր ինձ, խոցերից կացում էր արոն, ասում էի մնապին, թե կուզում էի համ յոթ, համ բինդ, օղակաժան գոտած ու պտտում են էդ սախ, պտույտ են դրված, հետ կտամ թե վաղը, չսպանի ինձ ինչը, սարքում ա ուժեղ, սախ թույն էր թույնը, դարել ատեղ, դարել եմ անհոգի, պախավենով կարացավ նա մոգի, չգտա դարման, վազում էի հետևից, իմ հետևից կարման, բայց ես ադամնանի վիպես, մեկը պտտում էր ինձ, մյուսին պտտում է ես, ատամնանի վիպես, պտտում էին ինձ, պտտում է ես, ատամնանի վիպես, մեկը պտտում էր ինձ, մյուսին պտտում է ես, ատամնանի վիպես, պտտում էին ինձ, պտտում է ես, դոմինոյի պես,